Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Թերյանի հայ մարզամշակութային սարդարապատ միությունում։ Հոկտեմբերի 6-ին հայ մարզամշակութային սարդարապատ միությունը նշեց իր հիմնադրման 38-ամյա հոբելյանը, ինչի կապակցությամբ տեղի ունեցավ տոնական միջոցառում։ Միջոցառմանը ներկա էին միության նախկին և ներկա անդամները, ընկերներն ու բարեկամները։ Իմ շատ սրտիս մոտ միությանական ընկերներ, բարի գալուստ եմ ուղղում։ Միջոցառումը վարում էր հայ մարզամշակութային սարդարապատ միության 13-րդ շրջանի փոխնախագահ Ռազմիկ Այդինյանը։ Ուրեմն շատ տաղավարներով են ապրել։ Նա մանավանդ այդ կորոնավիրուսը, որ իշքան մեր հայեցիները, ուրեմն հայ ազնվորչումները ուղման են տվել, նրանք ասեն ճանչի բերում այլ է, բայց մեր հերոսները, մեր հայաստանյանց, ուրեմն պատերազմին, 44 օրվա պատերազմին, ունեցել են երիտասարդ ձեր տարիքի երեխաներ, որ իմ լավ միութենականներն են, ուրեմն նամատակվել են և հերոսացել են, ունեցել են ազնվորչումներ։ Նա ներկաների խնդրեց մեկ րոպե լռությամբ հարգել Արցախյան պատերազմում զոհված մեր հերոսների հիշատակը։ Եթե մենք այսօր տարեդարձ ենք նշում մեր սարդարապատին, թույլ տվեք մեկ րոպե հարգելով օդի կանգնեն, հարգել նրանց շիրիմներին և մեր նրանք, որ վիրավորված են հիմա, մեկ րոպե նրանք։ Նշենք, որ սարդարապատը Թերյանի 27 հայկական միությոններից մեկն է։ Ինչպես մյուսները, սարդարապատը ևս հիմնականում կազմակերպում է համայնքային կյանքի մշակութային բարեգործական մարզական աշխատանքները և հաճախ ազգային առաջնորդարանի հետ համագործակցում ազգային հոգևոր կրոնական, ինչպես նաև մեծ եղեռնի ոգեգուժման միջոցառումներ անցկացնելու առնչությամբ։ Այլ միությունների պես սարդարապատը ևս ունի իր սեփական կենտրոնատեղին, և նրա սեփականությունը ևս ազգապատկան է։ Միջոցառման ընթացքում Սարդարապատի 38-ամյա գործունեությունը ներկայացվեց լայն տեսաֆիլմով։ Thank you.
մարզամշակութային սարդարապետ միության հիմնադիր, տարբեր վարչության շրջանների նախագահ եւ 13-րդ շրջանի վարչության նախագահ Մուշեղ Ծատուրյանը զեկուցեց միության 2010 թվականի դեկտեմբերի 9-ից մինչ օրս եղած 13-րդ շրջանի գործունեության մասին։ Շատ ուրախ եմ, որ այս առիթը ստացվեց եւ բոլորը ներկա եք եւ ձեր բոլորի պայծառ դեմքը ես տեսնում եմ։ Եվ որովհետեւ եսին ասած եմ կնքվի, նա դուժեր ծավալեք։ Տասներեքերորդ շրջանի վարչությունը 2018 թվականի դեկտեմբերի 9-ին իր աշխատանքը սկսել։ Այսինքն այս շրջանը, որ դեռ մենք աշխատում ենք եւ դեռ չի վերջացել։ Այս պատրաստված սլայդներն ու նկարները այնքան գեղեցիկ ու տպավորիչ են, որ իսկապես իմ համար երևի հիմնի խոսալը շատ դժվար է։ Քանի որ մենք մտապատմության ու անցյալի դիրքը եւ հիշեցի մեր այն ընկերները, բոլոր այն միութենականները, բոլոր այն մարզիկները եւ այն անզուգված միութենականները, որոնք մեզ են ծայեցին այս տեղը, այս պահը, այս ժամը եւ այս միջակայքը։ Սիրելիներ, ես հակիրճ երկու ձեզի կներկայացնեմ մեր շրջանի միջազգային պատարած աշխատանքներից։ Ես ընթացքի մեջ գործադրել եմ դեպրեմ աշխատանքներ։ Ես անպայման շատ կսիրեմ, եթե լուսաբանական հարցումներ լավ կպատասխանեմ, բայց ուղղակի գլուխները ձեր համար ընդերցեմ։ Երկար տարիներ այս թաղամասը ինչպես երյակ է բավականաչափ հարուստ անցյալ ունի։ Ուրեմն մտածեցինք, մտահղացում առաջացավ, Էջմիածնցի ժողովրդի կամ նրան, որ Էջմիածնում ապրել են, մի անգամ տոնակատարենք եւ բոլորին որպես Էջմիածնցի հրավիրենք։ Եվ հիանալի մենք ձեռնարկելով շատ շատ մեծ ուշերով եւ շատ տպավորիչ։ Ինչպես տեղյակ է, վարադարձին են բարեկամները, մեր հայրենակիցները, որոնք բավականաչափ մեծ թվով էին ապրում նախկինում Էջմիածնում եւ դեռևս բարեբախտաբար կան եւ աշխատում են, մի անգամ է աշխատեցին եւ իրենց ավանդական եւ իրենց սովորությունները եւ բոլոր տոնակատարությունները աշխատեցին դիմի բերենք եւ ողջույն վարադա անունով գործադրեցին այդ ձեռնարկը, որ իսկապես, եթե կորոնավիրուսը մեզ դուրս դար, այս երկու ձեռնարկները կարելի է, որ երկու առնվազն կամ երկու չորս անգամ կրկնենք, որ դժվարություն ունեցանք եւ մեր ծրագրի մեջ կա, որ եթե մի քիչ ավելի մթնոլորտը պարզվի, միջակը պարզվի, այս պրոտոկոլների հարցը պարզվի, վիրուսի հարցերը պարզվի, երևի նորից կգործադրենք։ Մենք գործադրել ենք հին ամանորը, գործադրել ենք դրանից առաջին միասնական ձեռնարկ, թաղամասի երկու մյուս Միջոցով որդի եւ անիմիության հետ միասնաբար ջրովնենքը միասնաբար ենք տոնակատարել։ Հարցազրույց ենք ունեցել, ինչպես այսօր տեղյակ եք, ականատես եք Տիկին Քրիստինի եւ պարոն Արմանի հետ, որը իրենք Իրաւունք TV-ից, Հայաստանից մեր հետ հարցազրույց են ունեցել եւ բավականաչափ լայն ծում ունեցել։ Եվ այստեղի եվ այս առնդով շնորհակալություն եմ հայտնում սիրելի ընկերներիցս։ Թույլ տվեք ես այս ձեռնարկի կազմակերպող ընկերներին, ընկեր Ժոզեֆ Գրիգորյանին, ընկեր Ժուլիետ Գրիգորյանին և ընկեր Արամ Մուշադյանին և իրենց կողքում գործող բոլոր ընկերներին իմ ջերմ շնորհակալությունները հայտնել, որը այս պահը առաջացրեցին։ Եվ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ներկայացել է ձեր ներկայությունը, մեր համար ամենամեծ պատճառ է ներողություն։ Իրանահայ համայնքը մեր ազգի անկախտելի մասն է։
Ճակատագրի բերումով իր նահայը հարկադրված լինելով ապրել հայրենիքից հեռու, մշտապես պայքարել է ազգային դիմագիծն ու ինքնություն անաղարտ կերպով պահպանելու համար։ Հիրավի իր նահայի մեր հայրենակիցներն արել են ամեն ինչ Հայաստանին սատարելու, դժվարին պահերին նրան օգնության ձեռք մեկնելու համար։ Իր նահայի համայնքի անդամները Հայաստանը համարում են իրենց հայրենիքը և բնավ անտարբեր չեն նրա հոգսերի, դժվարությունների և հայաստանյան իրադարձությունների հանդեպ։ Արցախյան քառորդյա պատերազմին ևս իր նահերն իրենց հայրենակիցներին օգնության ձեռք մեկնելու հարցում մեծ ակտիվություն ցուցաբերեցին։ Սարդարապետը ևս ունեցել իր ներդրումը։ Այդ մասին իր զեկույցում ամփոփ ներկայացրեց միության նախագահ Մուշակ Ծատուրյանը։ Մասնակցել են արցախյան 44 օրյա պատերազմին մեր միութանականների և մյուս մարմինների, թաղամասի մարմինների հետ համագործակցաբար մեր ուժերի համաֆինանսական նյութական կարողականություններով մեծ թվով և ակուստեղեն և պատերազմին պետք եղած պիտույքների առումով բավականաչափ մեծ աշխատանք ենք տարել, որ բոլորը փոխանցել են Հայաստանի պաշտպանության նախարարության տվյալ ստացականներով, այսինքն պատշաճ ստացականները կան, որ երբ որևէ մեկը ցանկություն ունեցավ, որ տեսնի այդ, որ ինչ ա պատարվել և ոնց ա եղել պատրաստը։ Շնորհավորական խոսքով ու Սարդարապատի նվիրված հուշով հանդես եկավ Հայ մարզամշակտային Սարդարապատ միության հիմնադիր և անցյալ շրջանի վարչության նախագահ Ժիրար Մերաբյանը։ Ուրեմն բոլորին շնորհավորում եմ այս առիթով։ Մուշերը մեր միությունը ուրեմն հաղորդումից հետո առաջի միությունն էր, որ շախմատի խումբ ստեղծավ, շախմատի ծրագիր դրավ և մեր ոչ թե հայկական, ընդհանուր Պարսկաստանի մեջ, Իրանի մեջ առաջի միությունն էր, որ պաշտոնապես լեգալ կարգով շախմատի աշխատանք ծրագրավ ու բանը։ Բայց ամենա առատ մարզամարանության տախակերությանքից հետո մեր միության անունը Սարդարապատ բանը ամենամեծ անունն է մեր հայ ասած բարերի մեջ, անունների մեջ Սարդարապատի նման մեծ անուն դժվար ունենա և կարողացել է իր փոքր քիչ հարմարություններով ընկերների մեծ ասած իսկապես իրանց անձնազորություններով, իրանց ջանքերով, իրանց մեծ ներդրումներով ֆիզիկապես մտային իրանց կյանքը ծախսելով միության համար իսկապես Սարդարապատ միությունը ժամանակին մեր 40 տարվա անցյալում բացի է, որ կարացել է Շահազիզի տերը լրացնի, բացը լրացնի, ինքը իրանով այնքան հատուկ իրան Սարդարապատ միության հատուկ հատկությունները կարող ասեմ, այնքան հատուկ ծրագրեր ունեցավ, հատուկ թերակատարություն ունեցավ մեր ազգային կյանքի մեջ, որ իսկապես Սարդարապատ միությունը լրի մեր իրանահայության մեջ ամենա ուժեղ միությունն էր ժամանակին։ Միշտ այդպես է, հիմա իրանց ուժերի մեջ, ասում մենք զարմանում ենք դուք, այդքան քիչ թվով կարողացել եք այսքան մեծ ազդեցիկ գործեր անել։ Միության թե ներկա և թե հարական կերներն ու բարեկամները ձեռնունայն չէին։ Նրանք դրամական նվիրատվություն կազմակերպեցին Հայ մարզամշակտային Սարդարապատ միության ֆոնդի օգտին։ Մոխրծուցի ձերբած ոսկի տանք։ Սիրո, ապրես, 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 ճասմենա, ապրի, ապրի։
Արցախյան պատերազմից հետո հայը նորից իրեն հույս ու կամք է թելադրում ապրելու առարելու համար։ Եվ այդ իրավունքը հոգեբանորեն նրան դյուրին չի տրվում։ Այսօր այլ մարտահրավերներ կան։ Այսօր Իրանայի համայնքի և համայնքային կառույցների առջև ծառացած գերխնդիրներից ամենագլխավորը հակնածող չափերի ասնող արտագաղթն է։ Գլխավորը, որի պատճառով ոչ միայն նվազել է Իրանայի համայնքի ազգային կառույցների ծառայությունից օգտվողների թիվը, այլև նրա ստեղծած մշակութային դարավոր ժառանգությունն առանց իր ներկայության ևս վտանգված է։ Սա իսկապես ահազանգ է։ Ուրեմն, որքան կարևոր է սարդրապատը և մյուս հայկական միությունների տեղն ու դերն այս հարցում։ Տեր լինենք մեր հոգևոր և մշակութային ժառանգությանը։ Երնաճարտները մեր երկրում